Երկու ամիս է Անի թաղամասում մեկնարկել են ասֆալտապատման աշխատանքները։ Սկզբում ասֆալտապատվել է Մովսես Խորենացի փողոցը, սկզբնամասից մինչև Մայիսյան տանող ճանապարհահատվածը։ Արդեն 10 օր է հերթը հասել է նաև Պարուշ Սևակ փողոցին։ Պարուշ Սևակ փողոցի ասֆալտապատման, այսինքն փոսային նորոգումների պատվերը տրված է քաղաքապետարանի կողմից, կատարվել է մեր ֆինանսական միջոցներով, ու սկսվել է մոտավորապես 10 օր առաջ, հավանաբար այսօր կամ ամենաուշը վաղը կավարտենք։ Պարուշ Սևակ փողոցում ասֆալտապատման աշխատանքները 2 օրից ավարտին կհասցվեն։ Հետիոտների շարժը հատկապես մեծ է Միքայել Նալբանդյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի տարածքում։ Այդ պատճառով էլ բուհի դիմաց տեղակայվել են 2 արհեստական արգելքներ՝ դժբախտ պատահարներից խուսափելու նպատակով։ Ցավալի այդքան մեծ չէ, մոտավորապես 650-700 քառակուսի մետր փոսային նորոգում ենք իրականացնելու։ Որով հնարավորություն կստեղծվի ուրեմն տրանսպորտային միջոցներին կոնե նորմալ երթևեկելու նշված փողոցով։ Շիրակացի փողոցում ևս տարվում են ասֆալտապատման աշխատանքներ։ Այստեղ էլ 2-3 օրից աշխատանքներն ավարտվելու խոստում է տալիս պատասխանատուն։ Ասֆալտապատմանը զուգահեռ նաև գծանշումներ են կատարվում։ Փողոցներն ասֆալտապատվում են Գյումրու քաղաքապետարանի պատվերով։ Մայթեզրերը չեն վերանորոգվի գումարների սողության պատճառով։ Մայթեզրերը չեն կանելու, ֆինանսական միջոցներ չունենք դրա համար։ Ընդհանրապես այս տարի մեր գումարները բնականաբար չեն կարող բավարարել, որպեսզի եւ ասֆալտապատման կամ բարեկարգման աշխատանքներ կատարենք, որից հետո մայթեզրերը կառուցենք։ Մայթեզրերը բավականին թանկ արժեք ունեն եւ հենց ինքը ուրեմն մայթեզրը եւ տեղադրելը բավական թանկ մեծ գումարներ են կազմում։ 2 օրից նշված փողոցներով թե հետիոտները, թե ավտոմեքենաներն առանց մեծ բարդություններ հաղթահարելու կերթևեկեն։ Այսպես վստահեցնում է քաղաքապետարանի բնակ կոմունալ եւ շրջակա միջավայրի պահպանության բաժնի պետ Կնյազ Մանասյանը։ Հասմիկ Կարապետյան, Ազել Էլբակյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։